Հիմա եկեք հասկանանք, թե ինչպես կարող ենք թարմացնել ինֆորմացիան մեր այս table-ների ներսում, այսինքն data-ն ինչպես կարող ենք թարմացնել։ Օրինակ, եթե մենք գնանք այս մեր orders-ը եւ select անենք բոլոր order-ները այստեղ եւ run անենք այս մեր select statement-ը, այստեղ ինչպես տեսնում ենք, մենք ունենք տարբեր տողեր, սակայն օրինակ, ինչպես տեսնում ենք, այս 3 տողերի համար category ID-ն դատարկ է մնացել, քանի որ մենք դա արել էինք մինչեւ այս մեր category ID-ն ավելացնել է, եւ հիմա օրինակ ցանկանում ենք, որպեսզի փոխենք այս մեր category ID-ն, օրինակ MacBook Pro-ի համար, եւ դա օրինակ սարքենք որպես կատեգորին 1, քանի որ դա համարվում է մեր computer դասին է պատկանում այս մեր MacBook Pro-ն, եւ դրա համար մենք պետք է օգտվենք update statement-ից։ Հիմա եկեք տեսնենք, թե դա ինչպես կարող ենք կատարել, եւ հիմա եկեք գրեմ ես այդ statement-ը, այնուհետեւ բացատրեմ, թե մենք այստեղ ինչ ենք անում։ Հիմա եթե մենք օրինակ run անենք այս command-ը, այստեղ գրեցինք update orders set category ID հավասար է 1, այսինքն այս մեր orders table-ները վերցրու եւ դրանցում category ID-ն դիր 1։ Սակայն եթե մենք այս կերպով run անենք մեր command-ը, ապա բոլոր category ID-ները այստեղ 1 կդառնան, LG-ն էլ 1 կդառնա, Canon-ն էլ 1 կդառնա եւ այլն, քանի որ մենք այստեղ չենք նշել, թե որ կոնկրետ որ տողի համար այս statement-ը գրի։ Այսինքն հիմա եթե սա վերցնեմ եւ run անեմ, եւ այստեղ ինչպես տեսնում եք, այն SQL statement-ը մեզ error է տալիս, քանի որ այստեղ ասում է սա save command չէ run անելու համար։ Մենք իհարկե կարող ենք MySQL workbench-ի միջից disable անել այս save mode-ը եւ դրանից հետո այն թույլ կտա մեր այս command execute անել, սակայն այստեղ մեր MySQL workbench-ը մեզ զգուշացնում է, որ սա save չէ, այսինքն սա ապահով գործողություն չէ կատարելու համար, քան որ եթե դուք ունենաք շատ մեծ բազա եւ հանկարծ պատահաբար այս statement-ը execute անեք, ձեր բոլոր կատեգորիաները ուղղակի այն կփոխի, որը շատ մեծ վնասներ կարող է հասցնել։ Դրա համար ասում եմ, որ անպայման դուք պետք է օգտագործեք, այսպես այստեղ ինչպես տեսնում եք, ասում եմ պետք է օգտագործեք where statement-ը, այսինքն ասեք, թե կոնկրետ որ տողի համար այն փոփոխություն կատարի, եւ հիմա եկեք էլի այստեղ run անենք նախ մեր select statement-ը, որպեսզի տեսնենք, եւ մենք ցանկանում ենք այս փոփոխությունը կատարել առաջին տողի համար, այսինքն մինչև սա ավարտել է, այստեղ կարող ենք գրել where ID-ն հավասար է 1, այսինքն այստեղ մենք գրում ենք update orders table-ը թարմացրու եւ կատեգորիան սարքի 1, որտեղ այդ ID-ն, այդ order-ի ID-ն հավասար է 1-ի, այսինքն այս դեպքում սա կվերցնի ընդամենը առաջին տողը։ Եվ հիմա եկեք այս statement-ը run անենք, եւ այն հաջողությամբ կատարվեց։ Հիմա եկեք էլի այս select-ը run անենք, եւ ինչպես տեսնում եք, արդեն մենք այստեղ ունենք category ID-ն հավասար է 1-ի այս դեպքում։ Եվ նույն գործողությունը իհարկե կարող ենք կատարել նաեւ LG-ի դեպքում, որը TV է, եւ Canon-ի դեպքում, որը կամերա է։ Օրինակ, եթե գնանք այս մեր order-ները եւ run անենք, ապա այստեղ կտեսնենք, որ camera-ները դա երկրորդն է, իսկ TV-ները դա երրորդ կատեգորիան է, այսինքն այստեղ կարող են գնալ եւ այստեղ կարող են գրել update orders set category հավասար է, օրինակ LG-ի դեպքում TV-ն դա երրորդն էր, այսինքն կատեգորիան կտանք այստեղ 3, իսկ այստեղ ID-ն կտանք օրինակ 2, եւ այս statement-ը run կանենք, եւ հիմա էլի եթե select statement-ը այստեղ օգտագործենք, մենք տեսնենք, որ սա այստեղ փոխվեց, եւ նույն գործողություններ կարող են կատարել նաեւ Canon-ի համար, այսինքն այստեղ ID-ն կլինի 3, իսկ category ID-ն արդեն կլինի 2։ Սա էլ run անենք, եւ հիմա եթե էլի այս մեր select statement-ը run անենք, ապա կտեսնենք, որ հաջողությամբ այս գործողությունը կատարվեց։ Եվ սա էլ հիմնական գաղափարն էր այս մեր update statement-ի, որի միջոցով մենք կարող ենք արդեն պահպանված data-ի մեջ փոփոխություններ կատարել։ Եվ այստեղ set category-ն մենք դրեցինք 2-ի հավասար, իհարկե մենք նաև կարող ենք այլ արժեքներ փոխել, օրինակ կարող ենք գրել price-ը նաև փոխել հավասարեցրու օրինակ 2300-ի, եւ ելի կարող ենք ստորակետ դնել եւ գրել օրինակ product name-ն էլ փոխել, այսինքն ինչ գործողություն ուզենք, այսինքն ինչը որ ուզենք այստեղ փոփոխենք, ուղղակի ստորակետներով իրարից կբաժանենք։ Եվ այստեղ նաև մենք where statement-ը օգտագործեցինք, որտեղ հստակ ասում ենք, թե որը այստեղ փոփոխություն կատարի, սակայն հետագայում այս մեր where-ի մեջ կոնկրետ միայն ID-ով չպետք է որ գործողություն կատարենք, օրինակ կարող ենք ասել where
օրինակ price-ը գինը այս ապրանքի մեծ է 1200-ից, օրինակ այդ դրանց դեպքում կատեգորիան փոխի։ Կամ կարող ենք ասել, եթե օրինակ customer ID-ն հավասար է 2-ի, այդ բոլոր customer ID-ների համար կատեգորիան փոխի եւ այլն։ Այսինքն տարբեր գործողություններ կարող ենք կատարել, ուղղակի սա ամենապարզ ձևն է update statement-ը օգտագործելու համար։